օլիգարխը մենա շնորհի, դրանք տարբեր կատեգորիաներ են։ Դրա համար եկեք տերմիների մեջ չմտնենք, երևի դուք նկատում եք գործարար աշխարհ, մեծ առուսներ եւ այլ եւ այլ։ Եկեք համաձայնվենք, այսօր եթե մենք ունենք աշխատատեղեր, ապա նրանք են ապահովում այդ աշխատատեղերը։ Եթե այսօր ունենք pedagogական բյուջեի մուտքեր, որից ծնվում է նաեւ բանակը, այո, եւ մոր բոլոր առողջապահական սոցիալական ծրագրերը, ապա այդ բյուջեն նրանք են մուծումներ կատարում։ Դուք ինչի առաջարկում եք կտրել այն ճյուղը, որի վրա նստած ես, ուրիշ բան է, եթե ասեք, որ պետք է հարկային քաղաքականությունը ավելի, այսպես, ուժեղացնել, վարչարարությունը ուժեղացնել, որ նրանք իրենց հարկերը մուծեն եւ այլ եւ այլ, դա լրիվ հասկանում ենք, կամ կոչ անել, որպեսզի նրանք բարեգործություններ իրականացնեն, դա լրիվ ուրիշ բաներ է, բայց կոչ անել, որ խլել մարդկանցից նրանց ունեցածը, դա վատագույն ճանապարհը, որով առաջարկում են գնալ։ Այդպիսի բան որևիցե պետության մեջ չի կարելի թույլ տալ։ Ընտրական օրենսգրքի նախագիծը այս քարոռիայի օրակարգում է դրված, Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավարը առաջարկում է հետաձգել այս քննարկումները հաշվի առնելով երկում ստեղծված իրավիճակը։ Ինչ կարծիք ունեք դուք հետաձգելու հետ կապված եւ նաեւ այն նախագծի, որ այսօր Անկերծ ասած, այդ առաջարկը անտրամաբանական է, զուտ այնքանով դա չի նշանակում, որ եթե սահմանում կա լարվածություն, ապա հասարակական, քաղաքական կամ տնտեսական կյանքը կամ պետական աշխատությունը պետք է անի, այդպես բան չի կարող լինել։ Մեր երկիրը պետք է բնական հունով ընտանա, ամեն մեկը պետք է անի իր գործը, պատգամավոր իր գործը պետք է անի, զինվոր իր գործը, հրամանատար իր գործը, տնտեսվարողը իր գործը։ Ընդպես որ դա չի նշանակում, որ եթե լարված իրավիճակ է, ապա պետք է պետությունը, pedagogical institute-ները այլևս չաշխատեն։ Շատ նորմալ գործընթացին համապատասխան նախատեսված ժամկետից էլ մի քիչ նույնիսկ ուշ, ահա parliament-ում է։ Այստեղ ոչ թե դա ընդհանրապես պատճառաբանություն է, որպեսզի ժամանակի տեսակետից հետ գցել, որպեսզի չհասնել գարնանային նստաշրջանում դա դարձնել արդեն ընդունված օրենք։ Հաշվարկը երևի դրանում է կատարվում։ Ես եմ կարծում, որ դա այդպես կլինի, պետք է ամեն ինչը իր բնականոն հունով ընթանա եւ վերջ։ Եվ այն առաջարկները, որ դուք առաջարկում էիք բոլորին նույնականացման քարտ տրամադրելու էլեկտրոնային քվեարկության, պարոն Նիկոյան, ստեղծության իշխանությունը այսօր չգնաց այդ ճանապարհով, նշելով, որ եթե դոնորներ կգտնվեն, այդ դեպքում նոր հնարավոր կլինի նույնականացման քարտ բոլորին տալ, այսինքն առաջարկող տարբերակները կյանքի չեն կոչվում, նույնիսկ իշխանության ներսում իշխանության առաջարկած տարբերակները չներգրավեցին։ Ինչու՞։ Տեսեք, խնդիրը ինչում է, եթե մեկ ամիս առաջ, երկու ամիս առաջ ես պարբերաբար նշում էի որոշ սկզբունքների վրա, նա միասնական ընտրական փաստաթղթի նույնականացման քարտի մասին, եւ ինչու՞ չէ նաեւ եւ քվեարկության փուլում քվեարկությունը էլեկտրոնային եւ ձայներ հաշման էլեկտրոնային, ու հիմնականում իմ խոսքը ոչ թե ես դիմում էի իշխանությանը, մեզ է դիմում, այլ դիմում էի ընդդիմությանը եւ քաղաքացիական հասարակությանը, որտեւ կան process-ներ, որոնք անպայմանը պետք է բոլորի ցանկությունը, համաձայնությունը կամ կոնսենսուսը լինի։ Ցավոք սրդի բոլոր այդ առաջարկները, որ համաձայնել ինչքան հնարավոր է շուտ միասնական փաստաթղթի, որը վերաբերյալ, ցավոք սրդի ընկալումը անհրաժեշտ ընկալում չարժանացավ։ Ես հասկանում եմ, որ մեկ ամիս հետո, երկու ամիս հետո, երեք ամիս հետո կամ արդեն օրենք դառնալուց հետո կսկսեն այդ դրույթին քննարկել, քննադատել կամ ընտրություններից հետո, բայց իսկ այն ժամանակ, երբ անհրաժեշտ էր այդ ուղղությամբ մտածել եւ որոշում կայացնել, ցավոք սրտի իրենք չգնացին այդ ճանապարհով, այլ ունեին 2, 3, 4, 5, 10 տարվա այսպես մշակված ինչ որ փաստաթուղ դարակներից հանեցին, փոշին վրայից թափ տվեցին եւ բոլորը միասին սկսեցին կրկնել այն, ինչ անդադ կրկնում էին, այսինքն իրենք նորից նայեցին, հետ նայեցին։ Ես առաջարկում եմ առաջ նայել, որովհետեւ ինչքան էլ լավագույն մեթոդներ կան ընդրական process-ներում, դրա համար անհրաժեշտ է զուտ թեգուս տեխնիկական խնդիրներ լուծելու համար ժամանակ։ Եթե նույնիսկ ասենք 1 ամիս հետո, 2 ամիս հետո բոլորը ասեն, այո, անհրաժեշտ է միասնական փաստաթուղթ, միգուցե տեխնիկապես այլևս անհնար է եւ իշխանությունը չի կարող դա տեխնիկապես իրականացնել։ Հասկանում եք, չի կարող ընդրական օրենսգրքում մի դրույթ լինել, որը տեխնիկապես այլևս զուտ ժամանակային տեսակետով անհնար է իրականացնել։ Իսկ ես դա բարձրաձայնում եմ 2 ամիս առաջ։ Պարոն Նիկոյան,
մեկ սկզբունքային խնդիր թե ընդդիմության, թե քաղաքասարակության, թե իշխանության համար մնաց ամփոփող ընտրացուցակների հրապարակման հետ կապված հարցային ընդդիմությունն ասում էր, եթե գոնե այս մի կետի շուրջ իշխանությունը գնա այսպես զիջումների, նշանակում է հնարավոր կլինի այդ կոնսենսուսը, ինչը տեղի չունեցավ, անընդհատ շեշտադրում արեցին Վենետիկի հանձնաժողովին, սահմանադրական դատարանին։ Ոչ, այդ խնդիրը ըստ էության լուծված է։ Լուծված է հետևյալ ձևով. Քվեարկությունից հետո, քանի որ գրանցումը էլեկտրոնային գրանցում է, այդ գրանցող սարքը հանում է քվեարկությանը մասնակցած ընտրողների համարները, որը որպես փաստաթուղթ փաստաթվում է մնացած փաստաթղթերի հետ և ուղարկում է վերադաս ընտրական հանձնաժողով։ Ահա այդ փաստաթղթից յուրաքանչյուրը, ով ցանկանում է, կարող է լուսանկարել։ Այսինքն դա մասնակիցների համարները այլևս գաղտնի չեն, նրա յուրաքանչյուրը կարող է դա լուսանկարահանել, պատճենահանել, չգիտեմ, գրառումներ անել եւ այլ եւ այլ, դա գաղտնի չէ։ Խնդիրը վերաբերվում է, որ պաշտոնական ձևով դա պատերին փակցնել, չգիտեմ ինչ անել եւ այլ եւ այլ, դա ամեն դեպքում հակասում է այն մոտեցումներին, ինչ ունի Վենետիկի հանձնաժողովը, բայց գտնվել է այդ հարցի լուծման ճանապարհը, այսինքն նորից եմ կրկնում, քվեարկությունից հետո մինչև հաջորդ գործողությունը իրականացնելը, գրանցող էլեկտրոնային սարքը ունի տպիչ, տպիչը տալիս է բոլոր քվեարկողների համարները, բոլոր քվեարկողների, դա փաստաթուղթ է, որը պետք է հետագայում մնացած փաստաթղթերները փաթաթվի եւ ուղարկի վերադաս հանձնաժողով։ Ահա այդ տպած համարները, քվեարկությանը մասնակցած ընտրողների համարները, յուրաքանչյուր ոք կարող է տեսանկարահանել, նկարել, բոլորը ունենա տեխնիկական հնարավորությունը, հեռախոսով, ինչ միջոցով ուզում են, դա բաց է եւ յուրաքանչյուրը կարող է անել։ Իրավական հիմք ունենալ դիմելու դատարանի ենթադրում։ Պանիկոյան, այստեղ է, որ կարծեք թե տարաձայնություն։ Վստահաբար կարող եմ ասել, որ այո, եթե դա արվել է տեղում, եթե դա արվել է այս օրենքի համապատասխան, հասկանում եք, եթե օրենքը թույլ է տալիս, որ նրանք դա իրականացնեն, օրենքի համապատասխան նրանք իրականացնում են, եւ հետո դատարանը նայում է, որ այո, դա հենց այն է, ինչ իրենք ընդդրական տեղամասում նկարահանված փաստաթուղթը, այլ ոչ թե չգիտեմ ես ինձ որտեղ, իհարկե դա կարող է, դատարանը կարող է հիմքը համարել, որտեղ դա կատարվում է օրենքով։ Եթե ամփոփենք, ստացվում է, որ թեև քաղաքասարակությունը եւ ընդդիմադիր հատվածը մի շարք տարաձայնություններ ուներ եւ շարունակում է ունենալ, այնուամենայնիվ իշխանությունը պատրաստ է մեկ անգամ էլ քննարկումների ճանապարհով, այնուամենայնիվ չգնալ այնպիսի զիջումների, որ ընդհանուր կոնսենսուս, կոնսոլիդացիա կլինի, այնինչ դուք եք ասում դեռ ամիսներ առաջ։ Ամիսներ առաջ ինչ ասում է, դա միասնական փաստաթուղթներ քվեարկության եւ էլեկտրոնային քվեարկության եւ հաշման էլեկտրոնային եղանակներն են, դա այլևս տեխնիկապես ինձ թվում է այլևս անհնար է իրականացնել, որպեսզի դա հնարավոր լինի իրականացնել, գոնե մեկ ամիս, երկու ամիս առաջ պետք է բոլորը միասնական գային այդ եզրակացանը, բայց կարևորն այն է, որ շատ կարևոր դրույթներ, ամեն դեպքում եթե դուք ուշադրեք, քվեարկության գործընթացը բավականին փոփոխություն է կրել, փոփոխություն է կրել զույտ այն պատճառը, որ եւ քաղաքացական հասարակությունը եւ ընդդիմությունը չընդունեց գունավոր քվեաթերթիկների այսպես նրանցով քվեարկելը, որովհետեւ ըստ էության առաջարկում էր մի մեխանիզմ, որով լուծում էր որոշակի ընտրախախտումներ, որը մինչեւ հիմա եղել են, չընդունեցին, առաջարկվեց մի ավելի լավ, ավելի իմ կարծիքով կատարյալ մեխանիզմ, որը հանում է բոլոր հարցերը, որը վերահսկել է եւ ունի վերահսկողության երկու կարևոր կետեր, որ ամբողջ այսպես ասած հանձնաժողովը, վստահված անձինք, լրատվությունը, դիտորդները կարող են այդ երկու կարևոր կետերի վրա իր այսպես հսկողություն իրականացնել եւ բոլոր խնդիրները կլուծվեն։ Ուզում եմ ասել, էականորեն փոխվել է այն, ինչ նախկինում ներկայացվում էր, այո, եւ հիմա այնիչ ազգային ժողով ներկայացվելու, դեռևս հնարավոր է որոշակի փոփոխություններ առաջին տերցման կամ առաջին տերցումից երկրորդ տերցումը այդ քննարկումների ընթացքում, այսինքն այն չի, ինչպես եկել է, այնպես էլ պետք է դա դառնա օրենք։ Սա նշանակում է, որ այս բոլոր փոփոխությունները, ըստ էության, եթե դուք դնեք եւ համադեք,
Էականորեն փոխվել է քվեարկության կարգը, էականորեն փոխվել է վերահսկողության կարգը, եւ այն ինչ մեր գործընկերները ասում էին, որ 5 պահանջը չկատարվեց, նրանք շարունակում են դրան։ Ոչ, դա նշում է, եթե ասում են 5 պահանջը չի կատարվել, դա նշանակում է իրենք ընդհանուր առմամբ չեն ուզում որևէ բան տեսնել կամ լսել կամ ուզենալ ցանկանալ հասկանալ։ Այդ պահանջը, որ իրենք ուզում են տեսնել քվեարկության մասնակիցների ցուցակը, այդ հնարավորություն իրենց տրվում է։ Ես երկու անգամ բացատրեցի։ Իրենք ուղղակի ուզում են պատին ինչ որ մեկը բերի փակցնի, իրենք էլ գնան կարդան, հա։ Հիմա ասում են, չէ, այդ ցուցակը տալիս ենք, այդ ցուցակը դուք նկարահանեք, լուսանկարեք, գրառումներ արեք, ինչ ուզում եք արեք, ձեզ տալիս ենք այդ ցուցակը, չենք բերում պատին կպցնում։ Ընդամենը դա է տարբերությունը։